aujourd'hui. Nous sommes 600 000 Arméniens en France. Մշակույթի Ֆրանսիայի գործիչները կոչ են արել հայ համայնքին կամավոր սրբազան հարկ վճարել Հայաստանին եւ Արցախին։ Նախաձեռնության հեղինակները ֆրանսահայ կինոռեժիսորներ Ռոբերտ Գեդիգյանը, Վազգեն Թորանյանը եւ դերասան Սիմոն Աբգարյանն են։ Նախաձեռնությունը կյանքի կոչելու համար նրանք դիմել են Հայաստան համահայկական հիմնադրամին։ Այս 3 անձերը, որոնց մասին խոսեցաք, մոլեցան մեզի եւ ասին շատ բարձրով հիմնադրամը, Հայաստան համահայկական հիմնադրամը ամենավստահելի գարուիցն է։ Մենք տեսնում ենք իր գործունեությունը Արցախի մեջ, Հայաստանի մեջ։ Նախաձեռնության հեղինակներն արդեն հանդիպել են Ֆրանսիայի հայ համայնքի հետ եւ ամենամսյա դրամահավաքի արշավին ֆրանսահայերը մասնակցելու պատրաստակամություն են հայտնել։ Պետրոս Թերզյանի խոսքով առաջին վաղ է արդյունքների մասին խոսել, սակայն դրամահավաքի արշավը սկսում են մեծ ակնկալիքներով։ Հույսով ենք, որ մարտիկ պիտի ընթարաչեն այս խաղապարին, հասկանան կարևորությունը ամենամսյա մասնակցության։ Թեգուզ փոքր գումարներով ամեն մեկը իր միջոցներով համեմատ, որովհետև իսկապես այս պայմաններում է անհրաժեշտություն է բոլորի մասնակցությունը։ Ազգային Թուրքիի գաղափարը ծնվել էր դեռ 30 տարի առաջ, երբ Հայաստանի անկախացումից հետո հազարավոր սփյուռքայեր ամենամսյա գումարներ էին փոխանցում Հայաստան համահայկական հիմնադրամին։ Հետո այս նախաձեռնության մասշտաբը փոքրացավ, սակայն մինչև հիմա սփյուռքի հարյուրավոր ներկայացուցիչները շարունակում են գումար փոխանցել հիմնադրամին։ Ֆրանսիայի հայկական հիմնադրամի նախագահն ընդգծում է, նախաձեռնությանը նույնիսկ կարելի է միանալ ամսական 10 եվրո վճարելով։ Որքան շատ մարդ միանա, այնքան ավելի շատ գործ կարելի անել Հայաստանում եւ Արցախում։ Եթե հաջողությամբ ընտանա Ֆրանսիայի մեջ, այդ բարակային գնա այս կապարը ներշնչել այլ կաուտեր եւս, որոնք կգնան գիրարգել իրենց կողը այս ասկային Թուրքիի քաղաքը։ Սամանամերձ համայնքների զարգացում, աջակցություն գյուղատնտեսությանը, նորագույն տեխնոլոգիաների ներգրավմամբ Ֆրանսիայի հայկական հիմնադրամն իր արչեւ ունի Հայաստանին եւ Արցախին աջակցելու ռազմավարական ծրագիրը։